Բարև ձեզ։ Ինչ է փոխվել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության օրակարգում Թավշյա հեղափոխությունից հետո։ Փոխվել է արդյոք քաղաքական կողմնորոշումը թե վերաբերմունքը։ Ինչպես մեր վերաբերմունքը աշխարհի նկատմամբ, այնպես էլ հակառակը։ Թեմայի քննարկման համար այսօր տաղավար ենք հրավիրել միջազգային ագետ Անահիտ Շիրինյանին և քաղաքագետ Էդգար Վարդանյանին։ Բարև ձեզ։ Եթե անկեղծ լինենք, ապա Հայաստանի անկախ հանրապետությունը ստեղծումից ի վեր արտաքին հարաբերությունների դաշտում մի կարևոր խնդիր ունի՝ դա անվտանգության ապահովումն է։ Ամնա կարևոր առաջնահերթությունը։ Եվ դրանով էլ պայմանավորված են եղել մեր արտաքին ամբողջ հարաբերությունները։ Որևէ բան փոխվել է հեղափոխությունից հետո այս առումով։ Դե այն, ինչ որ հրճակվում էր, որ արտաքին քաղաքական կուրսը չպետք է փոխվի, կարծես թե դա իրականություն է դառնում, ամ դարձել արդեն, այսինքն իսկապես լայն առումով արտաքին քաղաքական կուրսը չի փոխվել, այսինքն Հայաստանը դուրս չի գալիս ԵԱՏՄ-ից, Հայաստանը դուրս չի գալիս ՀԱՊԿ-ից, եւ Հայաստանը չի փոխում իր ստրատեգիկ հարաբերությունները, դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ տարաբնույթ խնդիրներ են առաջանում, եւ այդ տարաբնույթ խնդիրները կարծես թե մինչև հեղափոխությունը իհարկե եղել են, բայց դրանք չեն բարձրաձայնվել։ Հիմա այդ խնդիրները բարձրաձայնվում են եւ պարզվում է, որ ամեն ինչ լավ չէ այս ոլորտում։ Ու նաեւ գիտեք, որոշ առումով երևի մեր պարտներների կողմից նաև հիմա փորձ է կատարվում հասկանալ, թե ինչ է այս ամեն ինչի տակ դրված։ Դա կարող է բերել վաղը մյուս օրը այն ամենայնիվ արտաքին կուրսի փոփոխության, թե ոչ։ Եվ որքանով են լուծելի այն խնդիրները, որոնք հիմա բարձրաձայնվում են։ Օրինակ, բարձրաձայնվում է խնդիրը կապված Ռուսաստանի եւ այլ մեզ դաշնակից պետությունների կողմից զենքի, Ադրբեջանի զենքի վաճառելու խնդիրը։ Հիմա այս հարցը լուծելի է, թե չէ։ Եվ Հայաստանը այս խնդիրը բարձրաձայնելով, հա, ինչ խնդիր է փորձում լուծել, փոխել այդ քաղաքականությունը, այնպես անել, որպեսզի այդ զենքը չվաճառվի, թե նշել, որ դա այնուամենայնիվ խնդրահարույց հարց է, եւ եթե դուք զենք եք վաճառում, նշանակում է այս հարաբերությունները պետք է վերանայվեն իօքուտ բնականաբար Հայաստանի, այսինքն նոր ինչ որ պահանջներ ներկայացվեն, հա, մեր գործընկերներին։ Այս առումով կարող ենք ասել, որ հա, մի կողմից այդ լայն առումով փոփոխություն չկա արտաքին քաղաքական վեկտորի առումով, նույնն է վեկտորը, բայց մյուս կողմից էլ, քանի որ այդ հարցերը բարձրաձայնվում են եւ մենք տեսնում ենք, որ լուրջ խնդրահարույց հարցեր կան եւ արտաքին աշխարհն էլ փորձում է հասկանալ, թե ինչպես պետք է հիմա ինքը հարաբերվի Հայաստանի հետ, որքանով է ընկալելի Հայաստանի քաղաքականությունը, որքան կարող են վստահել, ինչքան առաջ կարող է գնալ նոր իշխանությունը, հա, այս հարցերը հետապնդելու առումով, այսա նոր իրավիճակ է ստեղծում հաստատի։ Շատ լավ, Անահիտ, ձեր կարծիքով, որ առաջնահերթությունները փոխվել են, թե ոչ։ Ես այստեղ երկու կոմպոնենտ կցանկանայի դիտարկել, մեկը ձեր հարցը, առաջին հարցը, որ անվտանգությունը որքանով է, հա, ռեալիաները, իրականությունը անվտանգային որքանով է փոխվել, եւ մյուսը արտաքին քաղաքական հնարավոր փոփոխությունները։ Նախ եւ առաջ, ճիշտ է, Հայաստանի անվտանգային միջավայրը որևէ կերպ չի փոխվել, եւ այն մարտահրավերները, որ մենք ունեինք, հա, դրանք շարունակում են մնալ, բայց հեղափոխությունը, ես կարծեմ, շատ կարեւոր բան է արձանագրել։ Այն ուրեմն կոտրել է անվտանգություն, ժողովրդավարություն դիխոտոմիան,
որը նախկինում կար մեր պետության մեջ, մեր հասարակությունում, այսինքն եթե մինչ հեղափոխությունը ընդունված էր մտածել, որ Հայաստանը չի կարող իրեն թույլ տալ անկայունություն ներքաղաքական հանուն ժողովրդավարության, որովհետև այն ունի անվտանգության խնդիր, այս հեղափոխությունը կոտրեց դա եւ անխուսափելիորեն դա նաեւ անդրադառնալու է Հայաստանի, ինչպես ես եմ կարծում, նոր քաղաքական վերնախավի անվտանգային ընկալումների վրա։ Այսինքն անվտանգությունը իհարկե ռազմական կոմպոնենտը, այսպես կոչված կոշտ անվտանգությունը կարևոր է այս համատեքստում, հա, բայց անվտանգությունը միայն ռազմական կոմպոնենտից չի բաղկացած, կան շատ եւ շատ այլ էլեմենտներ, որոնք նպաստում են ցանկացած պետության անվտանգությանը, դա եւ լավ տնտեսությունն է, ազատ տնտեսական հարաբերությունները եւ հնարավորությունները, որ կարող են, հա, ստեղծել եւ ժողովրդավարական ինստիտուտները, կայացած ինստիտուտները, եւ այս առումով թերևս տարբերություն մի փոքր մենք տեսնում ենք անկալումների մեջ։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքական փոփոխություններին, այստեղ եւս հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել։ Մի կողմից այո, բազմիցս ընդգծվում է ամեն առիթով, որ Հայաստանը կտրուկ շրջադարձեր չի անելու։ Մեզ կողմից մենք գիտենք, որ Հայաստանը մինչ այժմ հրճակել է արտաքին քաղաքական մի կուրս, այն է բազմավեկտոր արտաքին քաղաքականություն կամ կոմպլեմենտար փոխլրացման, կախված նրանից, թե ինչ տերմին եք նախընտրում օգտագործել, սակայն իրականությունը մի փոքր այլ է եւ գործնականում Հայաստանը չի կարողացել պահպանել այն հավասարակշռությունը տարբեր աշխարհակաղակական կենտրոնների հետ իր հարաբերություններում, որը դրված էր այդ բազմավեկտոր արտաքին քաղաքականության հիմքում։ Հետևաբար Հայաստանը այսօր ունի հնարավորություն, եւ ես կարծում եմ, որ նոր իշխանությունները պետք է օգտագործեն, պահպանելով ֆորմալ հրճակագրային բազմավեկտոր արտաքին քաղաքականության թեզը, այդ քաղաքականությունը դարձնել ավելի արդյունավետ եւ դեֆակտո, այո, դեֆակտո իրագործել այդ թեզը, թեև մենք նաեւ նոր տերմին ենք այսօր լսում, մենք լսում ենք հայակենտրոն քաղաքականություն, որը դրա մասին ես ցույց եմ արժե առանձին քննարկել, հայաստանակենտրոն կամ հայակենտրոն արտաքին քաղաքականությունը մի քիչ դժվար է ընկալել քաղաքագիտական տեսանկյունից, որովհետեւ ինչ իսկ ուրիշ ինչ կերպ կարող է լինել քո արտաքին քաղաքականությունը, եթե ոչ ինքնակենտրոն, այդ առումով հայակենտրոն, հայաստանակենտրոն, իր ազգային շահապետի, դա կարծես այլ ուղերձ ունի ոչ այնքան միջազգային հարաբերություններում արտաքին քաղաքականության մեջ օրակարգ փոփոխելու, այլ բոլորովին այլ ուղերձ ունի, որը եթե դեմ չեք, կարող ենք քննարկել ձեր կարծիքով ինչ է դա նշանակում։ Իմ կարծիքով իսկապես դա ուղերձ է, որի հիմքը բովանդակությունը հետևյալն է։ Մենք պետք է մեր ազգային շահերը առաջնային դիտարկենք, բնականաբար բոլոր պետություններն էլ պետք է ազգային շահերը իրենց առաջնային դիտարկենք, բայց նախկինում մեսիջի իմաստը այն է, որ նախկինում այդպես չի եղել, եւ մենք կարծես թե մեր շահերը ստորադասել ենք Ռուսաստանի շահերի։ Երևի թե այս է շեշտադրումը իմ ընկալմամբ, ու որ հիմա այդպես չի լինելու, եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները հապկում մնալը, ատոմայում մնալը եւ այլն, դա չի նշանակում, որ մենք մեր ազգային շահը պետք է ստորադասենք, ոչ, առաջնայինը պետք է դիտարկենք հենց միայն ու միայն ազգային շահը, ինչ որտեղ սա Trump-ի America First-ի նման է, հա, այսինքն Armenia First տարբերությունն է սա։ Եվ այստեղ իհարկե ուղերձը ընկալվում է, թե դա ավելի շատ կարծես առաջին հայացքից տպավորություն է, որ դա ուղված է ոչ թե մեր արտաքին քաղաքականությանը եւ նույնիսկ մեր դաշնակիցներին, գործընկերներին, այլ մի տեսակ հեղափոխության ներքին խնդիր է լուծում, որ այդ դրանով էլ էին վատը նախկին իշխանությունները, ի տարբերությունից դրա համար մենք փոփոխությունների ենք գնում։ Իմ կարծիքով եւ է այստեղ, այսինքն եւ ներքին լսարանի համար է եւ այդ արտաքին, այսինքն հստակ մեսիջը, որ Կրեմլ, դու պետք է այսօր ուզես թե չուզես, գործ ունենաս ինքնիշխան Հայաստանի հետ, դու գործ ես ունենալու լեգիտիմ
իշխանությունների հետ եւ այդ լեգիտիմ իշխանությունները ամեն առիթը օգտագործելու են, որպեսզի բոլոր տեսակի խնդրահարույց հարցերը բարձրացնեն եւ ամեն ինչ անեն, որպեսզի այդ խնդիրները լուծվեն եւ որևէ բան չլուծվի ի հաշիվ Հայաստանի։ Հա, այսինքն եթե կան հակասություններ, ԵԱՏՄ-ի ներսում, ՀԱՊԿ-ի ներսում եւ այլն, այդ հակասություններ, այդ կոմպրոմիսը, որ պետք է ձեռք բերվի անընդհատ, տարատեսակ կոմպրոմիսներ, իրենք չպետք է լինեն Հայաստանի շահերին հակասող, Հայաստանի դեմ, եւ Հայաստանը որևէ բան այս առումով չի զիջելու։ Այսինքն կարող է կոմպրոմիսի գնալ միայն այն դեպքում, եթե դա այն հիմնարար շահերին Հայաստանի չհակասի։ Այստեղ ես եմ երկու էլեմենտ տեսնում, մեկը դա կարծես մեսիջ է արտաքին աշխարհին, որ մենք չենք ցանկանում շարունակել մասնակցել արևմուտք Ռուսաստան հակամարտության տրամաբանության մեջ շարունակել աշխատել, որովհետև այնուամենայնիվ այդ բազմավեկտոր քաղաքականությունը մանևրում է, հա, ընդհատում, եւ այդ մանևրման ճանապարհին Հայաստանը չէր կարողանում պարզապես չափից դուրս շատ էին Հայաստանի վրա ճնշումները։ Եվ հիմա կարծես փորձում են հասկացնել, որ այլևս մեծություններ չեն լինելու։ Մենք ոչ արևմտամետ ենք, ոչ ռուսամետ ենք, մենք հայակենտրոն ենք։ Եվ բացի դրանից, այստեղ ես կարծեմ հայաստանակենտրոնության մեջ կարևոր է նաև ինքնիշխանության թեզը։ Եվ Ռուսաստանի հետ հարաբերություններում, որովհետև նախին վրա Ռուսաստանն է առաջին հերթին սպառնալիք հանդիսանում Հայաստանի ինքնիշխանությանը եւ իրական անկախությանը, բայց նաեւ արևմտքի հետ հարաբերություններում, որովհետեւ այնուամենայնիվ միջազգային հարաբերություններում փոքր պետությունները խնդիր ունեն իրենց ինքնուրույնությունը, ինքնիշխանությունը հնարավորինս պահպանելու։ Ես կասեմ, այս երկրորդ էլեմենտը եւս կա դրա մեջ։ Դուք անդրադարձակ Ռուսաստան արևմուտքի տրամաբանությանը, որ գնում է արտաքին քաղաքականության մեջ մեր, ես կարող եմ ասել նույնիսկ 90-ականների դեպ նոր էր անկախանում Հայաստանը, Հայաստան գերագույն խորհուրդը արդեն սկսել էր քննել այդ հարցը, մենք արտաքին կողմնորոշումը մեր դեպի Ռուսաստան է, թե դեպի արևմուտք է, եւ այդ միակերպ կարելի է ասել միանշանակ կամ-կամի տրամաբանությունը մի քանի տասնամյակ մնում էր մեր եւ հանրային ընկալումներում եւ մեր միջազգային հարաբերություններում նաեւ 2013 թվականից մենք քաղաքական առումով որոշեցինք եւ հայտարարեցինք, որ կարող է նաեւ մտնել եւ եւի տրամաբանությունը, այնուհանդերձ չեք կարծում, որ մինչ օրս գոնե ընկալման մեջ այդ տրամաբանությունն է աշխատում։ Հիմա էլ մենք երբ քննարկում ենք Հայաստանի արտաքին հարաբերությունները, առաջինը խոսում ենք Ռուսաստանի, որոնք բացասական իմաստով, ոչ թե այն իմաստով, որքան կարող ենք լայնացնել, խորացնել մեր հարաբերությունները, այլ ինչ կարող ենք անել, որ ինքը չխանգարի մեր ինքնիշխանությանը։ Մնացել այդ նույն տրամաբանությունը, դա հնարավոր է փոխել ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, որ օրինակ եթե հետևենք, վերլուծենք Հայաստանի իշխանությունների տարբեր ներկայացուցիչների ելույթները արտաքին քաղաքականության հետ կապված, մենք կարող ենք գալ այն եզրահանգման, որ լավագույն տարբերակը այս առումով, եթե լիներ նման հնարավորություն, դա այն կլիներ եւ տրամաբանական այսպես շարունակություն այդ ելույթների, հա, որ Հայաստանը չեզոքություն հրճակեր, լիներ չեզոք երկիր։ Եվ այդպես դու կարող ես ուրեմն չլինել, հա, լավագույնս չլինել արևմուտքի եւ արևելքի կամ գիտեմ Միացյալ Նահանգներ Ռուսաստան այդ հակամարտության կողմերից մեկը եւ չլինել, չգիտեմ, ինչ որ խաղացող այս առումով եւ խուսափել այդ հակամարտությունից։ Բայց քանի որ մենք ունենք Ղարաբաղյան խնդիրը եւ քանի որ Հայաստանի իշխանությունները գտնում են, որ Ղարաբաղյան խնդրի վրա շատ լուրջ ազդեցություն ունի Ռուսաստանը առաջին հերթին, եւ Ռուսաստանը կարող է, տեսեք, այստեղ հիշենք Նիկոլ Փաշինյանի վերջին ուղերձը։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ես չեմ հավատում, որ Ռուսաստանը, որը ունի լրջագույն լծակներ Ադրբեջանի նկատմամբ, թույլ կտա, որպեսզի Ադրբեջանը պատերազմ ուրեմն նախաձեռնի
ես չեմ հավատում այդպիսի բան։ Դա ի՞նչ է, դա մեսիջեր նաև առաջի հերթին հենց Ռուսաստանին, որ գիտեք, մենք չենք վերանայում մեր արտաքին քաղաքական կուրսը, բայց եթե պատերազմ լինի, մենք այս դեպքում ստիպված ենք լինելու վերանայել մեր արտաքին քաղաքական վեկտորը, որովհետև համարելու ենք, որ դուք կարող եք այնպես անել, որ այդ պատերազմը չլինի, բայց չարեցիք դա։ Չարեցիք դա, ուրեմն դուք ռազմավարական գործընկերության մեր այդ տրամաբանությանը դեմ քայլ եք արել, ինչը ստիպում է մեզ այլ քայլ անել արդեն, եւ միգուցե դա ձեզ նույնպես դուր չի գա, չէ՞ որ դուք շահագրգռված եք ներկայություն ունենալ այստեղ եւ ամրապնդել ձեր դիրքերը այս տարածաշրջանում, չէ՞, եւ փաստացի այս պայդրությամբ ձեր միակ դաշնակիցը Հայաստանն է, դուք ունեք այստեղ ռազմական ներկայություն։ Ներողություն, իսկ դա մի բան է, որ նորություն է։ Իհարկե ոչ, Ռուսաստանը չեմ կարծում, որ չգիտի այդ մասին։ Ինչն է նորությունը։ Նորությունը առաջի դեմքի կողմից նման մեսիջն է, որը ուղարկվում է։ Եվ դա նշանակում է, հիմա այս մեսիջները հիմա վրա մենք կարող ենք ասել արդեն, որ նաև դա իշխանությունների կողմից կա արդեն այդ ընկալումը, որ իրականում հենց Ռուսաստանի կողմից է վտանգը զգացվում, այսինքն Ռուսաստանը որպես պոտենցիալ հակառակորդ է դիտարկվում, եւ որպեսի այդ պոտենցիալ հակառակորդը չդառնա իրական հակառակորդ, մենք ստիպված պետք է այդ հարաբերությունները պահպանում ենք։ Այսինքն մենք ասում ենք, որ եթե մենք հիմա, տեսեք, եթե մեկը հարցնի կողքից, բայց ասի, լավ, ինչու եք դուք այն ամենայնիվ մնում այդ դիատոմի մեջ, ինչու՞ չեք ուզում հապկից դուրս գալ։ Վերջի վերջո սա ավելի զարգացած աշխարհ է, հա, ավելի հետաքրքիր ինչ-որ համակարգեր կան Եվրամիության շրջանակներում, բան, հա, բազմաթիվ տնտեսական օգուտներ կարող եք ունենալ, ինչու ավելի քիչ զարգացած ավտորիտար պետությունների հետ եք ուզում բարեկամություն անել։ Պատասխանը այստեղ, որը բնականաբար ուղղակիորեն իշխանությունները չեն կարող հնչեցնել, բայց անուղղակիորեն հնչեցրել են, պատասխանը այն է, որ եթե մենք այդ շրջադարձը իրականացնենք, մենք կունենանք իդեմս Ռուսաստանի թշնամի, որը կարող է անկայունություն ստեղծել տարածաշրջանում, եւ շատ դժվար կլինի արդեն հասկանալ, մենք կարող ենք դիմադրել այդ անկայունությանը, մենք կարող ենք պաշտպանել մեր սեփական շահերը, եւ արդյոք արևմուտքը այստեղ կարող է արդյունավետ կերպով կանխարգելել այդ ամենը, չէ՞ որ մենք ունենք Ուկրաինայի օրինակը, որ փաստացի ցույց է տալիս, որ Ռուսաստանը կարողանում է այդ անկայունությունը ստեղծել, հա, այս է խնդիրը։ Եվ հիմա պետք է արևմուտքը, կարծում եմ, եւ նաեւ երկրորդ բանը, որ մեսիջը ուղարկվեց արևմուտքին, այլ բան, որ այլ կերպ դա կարելի էր անել, բայց այնուամենայնիվ, որ մենք սпасելիք ունենք։ Այնուամենայնիվ, տեսեք, մնում է տրամաբանությունը Ռուսաստան արևմուտք միջազգային հարաբերություններն, ակ մենք չենք պատկերացնում միևնույն է դեպի արևելք, թեկուզ դեպի Իրան, իսկ քանի ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որովհետեւ այդտեղ խնդիրը չկա։ Գիտեք, ես չունենք, չենք լուծում, այսինքն չենք մտածում այդքան այդ ուղությամբ։ Խնդիր ավելի շատ ունենք ենթադրենք Ռուսաստանի։ Սպառնալիք է։ Ես կարծում եմ, որ Հայաստանի նոր իշխանությունները այնուամենայնիվ փորձում են դուրս գալ արևմուտք Ռուսաստան հակադրության տրամաբանությունից։ Հիմա փորձեմ բացատրել ինչպես եւ ինչու եմ այդպես կարծում, հա։ Ընդհանրապես մեր տարածաշրջանում կամ համաշխարհային քաղաքականությունն է այդ դիսկուրսը այդպես ամրապնդել, այո, սրել, որ մի աշխարհակաղակական ուժի, ուրեմն, գերազդեցությունը կարելի է բալանսավորել մյուսի հաշվին, հա, մյուսի շնորհիվ։ Եվ օրինակ, այո, Վրաստանը եւ Ռուսաստանը եւ Ուկրաինան հենց այդպես փորձեցին անել, նրանք փորձեցին դուրս գալ ռուսական ազդեցություն գոտուց, հենվելով արևմուտքի աջակցության վրա։ Բայց քանի որ Հայաստանի համար իրոք իր անվտանգային միջավայրի պատճառով այս դիլեմման պարզապես չի գործում, Հայաստանը չի կարող իրեն թույլ տալ ընտրություն կատարել, եւ Հայաստանը երբեք չի ցանկացել փորձել է խուսափել որևէ ընտրություն կատարելուց, դա շարունակում է ակտուալ մնալ այսօր, եւ ես օրինակ դրա մեջ եմ տեսնում այն արտաքին քաղաքական առաջնայնությունը, նոր Հայաստան
Հայաստանի, որ շեշտը դրվում է օրինակ Վրաստանի հետ նոր տիպի հարաբերություններ զարգացնելու վրա, Իրանի հետ նոր տիպի։ Այս երկու ուղությամբ մենք տեսնում ենք Իրանի հետ դեռ, այսինքն հայտարարվել է, դեռ մենք չենք տեսել, բայց Վրաստանի ուղությամբ մենք տեսանք, որ բավականին նախաձեռնողական էր Հայաստանը փաստորեն լրիվ նոր տիպի քայլ արեց։ Այո, գործընկերություններ առաջարկում Թբիլիսին։ Եվ եթե մենք նաև հիշենք, որ հերակա պլաններ կան նաև Չինաստանի եւ Հնդկաստանի հետ հարաբերությունները սերտացնելու, կարծում այդ թվում պաշտպանության ոլորտում, մենք կտեսնենք փորձ Հայաստանը դարձնել ավելի ինքնաբավ, հա, ավելի բազմակողմանի դարձնել Հայաստանի արտաքին հարաբերությունները, ոչ թե ոչ միայն արևմուտքի հետ ավելի սերտ համագործակցության միջոցով, հա, այլ նաև այս այլ փոքր ուժերի հետ այլ տիպի հարաբերություններ հաստատելով, սա լրիվ նոր մոտեցում է ստիս, եւ մենք դեռ պետք է տեսնենք, թե որքանով դա կհաջողվի։ Բայց այնուամենայնիվ, տեսեք, մենք չպետք է մոռանանք, որ գոյություն ունի շատ լուրջ հակամարտություն Միացյալ Նահանգներ պլյուս Եվրոպա, հա, եւ Ռուսաստան պլյուս դաշնակիցներ։ Ну, հիմնականում այստեղ հիմնականաբար Միացյալ Նահանգները Ռուսաստան հակամարտությունն է։ Հիմա եթե Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, հիմա ինչ աստիճանի ինքը կարող է բազմավեկտոր քաղաքականություն վարել եւ կարող են Հայաստանին ասել, հիմա լավ, դու չես օքես, չէ, որովհետեւ եթե դու չես օքես, ո՞նց ես դու հապկի անդամ, եթե չես օք չես, ում կողմն ես, որևէ մի կողմը չես, Դրա համար մնում է ասել Հայաստանը կենտրոն, առայժմ հա, բայց հնարավոր տարբերակը դա է, գոնե վերբալ մակարդակում։ Բայց հնարավոր է արդյոք, եկեք այսպես հարցը դնենք։ Հնարավոր է հաջողության հասնել, եթե կա այս հակամարտությունը եւ դու հակամարտող կողմերի մեկի դաշնակիցն ես եւ տարածաշրջանում ամենահիմնական դաշնակից, եթե ոչ միակ դաշնակիցը։ Ես չեմ կարող ասել, որ օրինակ, չգիտեմ, ամբողջ իշխող քաղաքական վերնախավը միանման մոտեցում ունի այս առումով, բայց օրինակ իմ վերջին հետազոտությունը, որ ես իրականացնում եմ, այդ հետազոտության շրջանակում սովետական անցյալի ընկալումների հետ կապված քաղաքական վերնախավի մոտեցումներն էի փորձում հասկանալ, թե ինչպիսի վերաբերմունք նրանք ունեն սովետական անցյալի նկատմամբ, եւ իրականացել եմ մի շարք խորքային հարցազրույցներ այսօր քաղաքական վերնախավի ներկայացուցիչների հետ, եւ շատերը նշում էին, որ մենք այնուամենայնիվ, տեսեք, մի կողմից մի մասը ասում էր, որ որևէ բան չի կարող մեզ զսպել մեր, ասենք, օրակարգը առաջ տանելու, հա, մեր ուզածը առաջ տանելու, եւ եթե նույնիսկ Ռուսաստանին դա դուր չգա, մենք միևնույն է, դա պետք է անենք, ի՞նչ մասին է խոսքը, մենք ինքնիշխան պետություն ենք։ Բայց կային նաև տեսակետներ, որ այո, մենք պետք է բնականաբար մեր ազգային շահ առաջ տանենք, բայց մենք պետք է հաշվի նստենք այն հանգամանքի հետ, որ Ռուսաստանը այստեղ ունի ներկայություն, որ Ռուսաստանի հետ մենք հարաբերություններ ունենք, եւ այ հենց այն, ինչ որ ասացի, որ Ռուսաստանը կարող է դեստաբիլիզացնել իրավիճակը, եթե մենք հանկարծ իրեն դուր չեկող ինչ որ քայլեր իրականացնենք։ Շառնակում ենք զրուցել այն մասին, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության օրակարգում Թավշյա հեղափոխությունից հետո, տեղի ունեցել թե ոչ արդյոք փոփոխություններ։ Տաղավարում ես հետ միջազգային ագետ Անահիտ Շիրինյան եւ քաղաքագետ Էդգար Վարդանյանը։ Հաղորդման առաջին հատվածում ենք ավելի շատ անդրադարձանք այն վերաբերմունքի կամ ուղերձների մակարդակով փոփոխություններին, որովհետեւ արձանագրեցինք, որ կտրուկ շրջադարձեր, ինչպես ասվել է, իրականում չի էլ եղել եւ չկա այս պահին, բայց վերաբերմունքի եւ ուղերձների փոփոխություն եղել է։ Հետաքրքիր է, արդյոք ռեալ պոլիտիկից կամ արկա իրողություններից աշխարհակաղակական, որի կենտրոնում գտնվում է Հայաստանը, այդ թվում նաեւ խնդիրներից, դիլեմաներից, այդ ամեն ինչից զատ կա նաեւ նշանակություն, թե ինչ անհատապես ինչ աշխարհայացքի, ինչ մտածողության կրող է քաղաքական էլիտան։ Թավշյա հեղափոխությունից հետո փոխվել է ոչ միայն պարզապես իշխող քաղաքական կուսակցությունը,
փոխվել է նաև քաղաքական էլիտան իր մտածողությամբ, նույնիսկ սերունդն է փոխվել։ Այս անհատական խնդիրները որևէ կերպ ազդում են կամ կարող են ազդել նաև արտաքին քաղաքական աշխարհի հետ մեր հարաբերություններում։ Այստեղ հետաքրքիր է նախ եւ առաջ ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ փոխվել է Հայաստանում քաղաքական իշխանության որակը առաջին հերթին, հա, անկախ անհատներից, նախ եւ առաջ տեղի իշխանությանը եկել ժողովրդավարական ուրեմն ալիքի վրա ընդվզման միջոցով հեղափոխության արդյունքում իշխանությանը եկել ժողովրդի կողմից ընդունված ուժ, որը ինքնին ես կարծում եմ որոշակի կապիտալ է տալիս Հայաստանին իր արտաքին քաղաքականությունում այլ երկրների հետ փոխհարաբերություններում, հա։ Տեսեք, ամենահետաքրքիր եւ վերջին օրինակը Փանիկ գյուղում տեղի ունեցած միջադեպներ, երբ ռուսական ռազմականի զինվորները այդտեղ միջադեպ տեղի ունեցավ, առանց հայտարարելու պաստորեն, ամեն դեպս բնակչությունը տեղյակ չէր դրա մասին եւ այնտեղ զորավարժություններ էին անցկացվում, դրան հետեւեց բավականին կոշտ պատասխան նոր իշխանությունների կողմից, որը պաստորեն այդ միջադեպը պրովոկացիա էր անվանվում թե հայ-ռուսական հարաբերությունների ուղղությամբ, թե Հայաստանի ինքնիշխանության ուղղությամբ։ Սա աննախադեպ հայտարարություն էր եւ խոսում է այն մասին, որ Հայաստանում քաղաքական իշխանության որակը փոխվել է։ Եվ հետաքրքիր է, որ նախկին իշխանությունից հիմա անդիմությունից դրան էլ արձագանք եղավ եւ հարց հնչեց, թե արդյոք չափից դուրս կոշտ չէր վարչապետ Փաշինյանի արձագանքը։ Գուցե այո, նախկին իշխանության դեպքում դա չափից դուրս կոշտ կլիներ եւ գուցե նախկին իշխանությունները չէին կարող իրենց թույլ տալ նման կոշտ իր քորոշում, որովհետեւ նրանք չէին վայելում ժողովրդի աջակցությունը, իսկ ահա նոր իշխանությունները, որոնք կախված չեն իրենց իշխանության, իրենց լեգիտիմության համար որևէ արտաքին ուժից եւ հաշվետու են միմիայն սեփական ժողովրդի առջեւ, կարող են իրենց թույլ տալ նաեւ այլ տիպի ռետորաբանություն, հա։ Սրանից նաեւ բխում է, որ այո, մենք բացի նրանից, որ ունենք նոր տիպի ժողովրդավարական իշխանություն, մենք ունենք նաեւ նոր մտածելակերպով ոշտված անհատներ, որոնք ինչ որտեղ նույնիսկ կարելի ասել արժեքային առումով լրիվ հակադրության մեջ են մտնում եւ Հայաստանի նախկին իշխանությունների եւ Հայաստանի այսօրվա դաշնակիցների հետ, հա, այսինքն սա եւս հետաքրքիր իրավիճակ է առաջացնում, թե ինչպես է ի վերջո տեղի ունենալու, այսինքն ռեալ պոլիտիկը, ռեալ պոլիտիկ, բայց երբ անհատները բանակցում են, հա, պետությունների ղեկավարները, նրանց արժեքային համակարգերը անպայմանորեն ազդելու են նրանց կայացած որոշումների վրա։ Համեցեք, Էդգար, կա պատճառ ենթադրելու, որ նոր քաղաքական էլիտայի անհատական մոտեցումները աշխարհին կարող են ազդել մեր մոտեցումն է Հայաստանի Հանրապետության արդեն արտաքին քաղաքականության վրա որևէ կերպ։ Անշուշտ կարող են ազդել, եւ նաեւ օրինակ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությամբ շատ բարձր նշաձող է սահմանվել, որովհետեւ եթե դա պրովոկացիա է, ուրեմն բնականաբար պետք է իշխանությունները միջև վերջ հետամուտ լինեն, որպեսզի այդ պրովոկացիան բացահայտվի։ Եթե չբացահայտվի, պարզվի, որ պրովոկացիա չէր, կամ միգուցե պրովոկացիա էր, բայց մենք չգիտենք այդ դեպքում ինչու այդպիսի հայտարարություն արվեց, սպասեիք, տեսնեիք, թե իրականությունը ինչ է, նոր դա անվանեիք որպես պրովոկացիա, չէ՞։ Եվ նաև դա ենթադրում է, որ որոշակի խնդիրներ արդեն կան, միգուցե որոշակի տեղեկատվություն կա, որը մեզ հասանելի չէ, բայց իշխանություններին հասանելի է, եւ նաև դրա հիման վրա է այդ հայտարարությունը արվել։ Ինչ վերաբերում է արժեքային, ուրեմն, կողմնորոշումներին, դե օրինակ իմ եւս սեղուման եմ իմ վերջին հետազոտությանը, այդ հետազոտությունը նաեւ ցույց է տալիս, որ իշխանությունների շրջանում բացարձակ մեծ ամասնություն են կազմում մարդիկ, որոնք ունեն
դեմոկրատական աշխարհայացք, ազատական գաղափարներ կարող են լայն առումով, հա, այստեղ չեմ ասում սոցիալի, սոցիալ-դեմոկրատական թե լիբերալ-դեմոկրատական եւ այլն։ Եվ մարդիկ, որոնք հասկանում են, որ ժողովրդավարությունը արևմուտքում է, մարդիկ հասկանում են, որ արևմտյան քաղաքակրթությունն է ժողովրդավարություն ծնողը, եւ բնականաբար, որ պետք է ձգտել ժողովրդավարական ընտանիքի մաս կազմելուն, եւ այն նորմերը, որոնք կան ժողովրդավարական պետություններում, այնպես անել, որպես այդ նորմերը հաստատվեն նաեւ Հայաստանում, հա, բայց հետաքրքիր է ռեալպոլիտիկա, այսինքն դուք այո ունեք այդ արժեքային համակարգ, այդ ցանկությունները եւ այլն, հա, բայց հիմա ենթադրենք, չգիտեմ, ազգային անվտանգության խորհրդի քարտուղարեկ կամ վարչապետի օգնական եւ այլն եւ այլն, հա, կամ վարչապետ, եւ ինչ դուք պետքա հիմա անեք համաձայն ձեր արժեքային համակարգի, մաքսիմում դուք պետք է, ինչպես արդեն արվում է, այսինքն այն խնդիրները, որոնք կան, այդ խնդիրները բարձրաձայնեք, ասեք, որ ներողություն, այստեղ ազգային շահ գոյություն ունի, հա, մենք լեգիտիմ ենք եւ պետք է այս հարցերը բարձրացնենք ու ամեն ինչ անենք, որպեսզի այդ հարցերը լուծում ստանան, բայց տեսեք, դուք փաստորեն մեծ առումով ինչ պիտի անեն, քաղաքականություն պիտի վարեն, որքանով լավ, այնքան լավ կլինի մեր պետության համար, այո, բայց անելիքը, բայց ես ուզում եմ ասել, որ այդ արժեքային համակարգը դերևս չի նշանակում արժեքային համակարգ ունենալը, որ դու հենց այսօր կարող ես դա արտացոլես քո արտաքին քաղաքականությունում, այնպես որ, չգիտեմ, ռադիկալ փոխվի քո կուրսը։ Արդեն դերևում է, որ չի արդեն խոսեցինք, որ չի նշանակում, եւ դժվար թե մոտ ապագայում առնվազն, հա, դա փոխվի, բայց իհարկե այստեղ, գիտեք, խնդիրներ կան, որ օրինակ եկեք այսպեսի մի բան պատկերացնենք, որ այդ խնդիրները բարձրաձայնվում են եւ լուծումներ չեն ստանում մեր պարտներները, Ռուսաստանը, ասում է, չէ, դա լուծվելի հարց չէ, չի ստացվի, եւ ինչ պետք է անի Հայաստան այդ դեպքում, ո՞նց է պաշտպանելու իր ազգային շահը, հա, արդյոք վերանայելու է իր հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ ԱՊՀ կամ ԵԱՏՄ երկրների հետ, այսա այն ամենա հիմնական հարցն է, կարծում եմ, որ մենք պետք է փորձենք հասկանալ մոտակա ապագայում, հա, եւ այն դրանք նաեւ այնպիսի հարցեր են, որ անհապաղ լուծում են պահանջում, ու ես կարծում եմ, որ շատ կարճ ժամանակ հետո մենք այս խնդիրը նորից պետք է քննարկենք, հա, սա բան չի էլի, այսինքն այնպիսի հարց չի, որ հա, կարող ենք ձգել ժամանակը Հայաստանի հարաբերություններում, արտաքին աշխարհի հետ հարաբերություններում շատ կարևոր դեր ենթադրում եմ, որ մինչև հիմա խաղում է այն հեղինակությունը եւ վարկը, որ ձեռք բերեց Հայաստանը Թավշե հեղափոխությամբ, աշխարհը այլ կերպ է արդեն նայում, ես հետեւաբար մենք կարող ենք անկախ նրանից, իրը անկախ նրանից իրականում որքան ռեսուրսներ ունենք դիմակայելու իրական խնդիրներին, եթե ձեր ասածի պես դրանք լինեն, բայց քանի որ մեզ այլ կերպ են արդեն նայում եւ ավելի բարձր հեղինակություն ունենք, միգուցե մենք մեզ թույլ կարող ենք տալ ավելի համարձակ խոսել աշխարհի հետ։ Սա Թավշյա հեղափոխության բերած հնարավորություններից մեկն էր, իսկ որքանով է փորձ արվում կապիտալիզացնել այդ հնարավորությունը եւ իսկապես վերածել քաղաքական գործիքի, ոչ միայն այս հակամարտությունների մեջ, այլ ընդհանրապես մեր միջազգային հարաբերություններում դարձնել ռեսուրս, եւ որն արդեն պարզապես վարկի հեղինակության վրա հենված չի լինի, այլ կոնկրետ քաղաքականության քաղաքականություն կլինի վարել դրանով, վարել, ինչպես ներ հասարակական կյանքում է շատ ասվում, նույնը նաև արտաքին հարաբերություններում։ Տեսեք, Թավշյա հեղափոխությունը իրականում անսպասելի էր եւ անկանխատեսելի էր Հայաստանի բոլոր գործընկերների համար։ Եվ Ռուսաստանը պատրաստ չէր դրան, եւ արևմուտքում չէին պատկերացնում, որ նման բան հնարավոր է ընդհանրապես, հա։ Սա նշանակում է, որ ինչպես որ Հայաստանը հայտնվել է հետաքրքիր իրավիճակում, որտեղ գուցե դեռ սովորում է, հա, նոր իշխանությունները դեռ փորձում են հասկանալ, թե ինչքանով կարող են կապիտալիզացնել այդ
հեղափոխության հնարավորությունները, նույնքան դա նշանակում է, որ նաև արտաքին խաղացողները եւս սովորում են, թե ինչպես հարաբերվել նոր Հայաստանի հետ, որովհետեւ իրականում, եթե խորը վելուցենք եւ արևմտյան գործընկերների եւ Ռուսաստանի համար, սա իրենց մտածումների ձախողում էր Հայաստանի հանդեպ, որովհետև նրանք չէին տեսել, օրինակ Ռուսաստանը թերագնահատել էր Հայաստանում քաղաքացիական հասարակության դերը, ժողովրդավարական ուրեմն տենդենսները չէր հաշվարկել եւ չէր տեսել, որ դրանք կարող են ռեալ դեր խաղալ։ Նույնը արևմուտքին է վերաբերվում, հա, արևմուտքը հաշվել էր նախկին Հայաստանի այսպես կոչած հիբրիդ ռեժիմի հետ աշխատել, պատրաստ էր աշխատել այդ ռեժիմի հետ, պատրաստ էր ընդունել սահմանափակ ժողովրդավարությունը Հայաստանի եւ հաշտվել էր այն մտքը, որ Հայաստանը այնուամենայնիվ ռուսական ազդեցության գոտում է գտնվում եւ ավելին չէր էլ փորձում անել, հա, այսինքն ասում էր, լավ, ինչքան դուք եք ուզում, ինչքան ժողովրդավար կուզեք լինել, այնքան էլ մենք ձեզ կաջակցենք, որ դուք լինել, չհավատալով իրականում, որ Հայաստանը կուզի լինել ավելի ժողովրդավար, հա։ Այսինքն սա մեզ հնարավորություն է տալիս վերաիմաստավորել եւ վերադասավորել ուժերի հարաբերակցությունը տարբեր գործընկերների հետ հարաբերություններում։ Իհարկե, ես կարծում եմ, որ ռեալ պոլիտիկը անխուսափելիորեն սահմանափակումներ է մտցնելու այն քաղաքական կապիտալի գործոնի մեջ, որն էր Թավշյա հեղափոխությունը, բայց մենք կարծում եմ, որ պետք է նաև չպետք է թերագնահատենք այն ամենայնիվ այդ հեղափոխության, ուրեմն, գործոնը որպես կապիտալ։ Տեսեք, ես կարծում եմ, որ պատճառներից մեկը, որ Ռուսաստանը այդպես էլ չմիջամտեց Թավշյա հեղափոխության ողջ ընթացքում, մի քանիսն էին պատճառը, բայց պատճառներից մեկն էլ այն էր, որ Ռուսաստանը հասկացավ, որ եթե նա միջամտի, նա ողջ ժողովրդին հանելու է իր դեմ։ Տեսեք, սա արդեն նախադեպ է դնում, որ Ռուսաստանը եւս գուցե զերծ մնա Հայաստանի հանդեպ չափից դուրս ճնշում բանեցնելուց, եթե նա գիտակցի, որ դրանով ողջ ժողովրդին հանելու է իր դեմ, օրինակ, հա, կորցնելու է, իհարկե Հայաստանը եւս ունի կորցնելու բաներ, բայց դրան զուգահեռ Ռուսաստանը նաեւ կկորցնի Հայաստանը։ Ես կասեմ, այստեղ է, որ մենք պետք է վերաիմաստավորենք մեր դերը մեր դաշնակիցների համար, որքանով է Հայաստանը կարևոր Ռուսաստանի համար, չէ՞, ոչ միայն մենք ենք կախված, որովհետեւ նախկինում ես կարծում եմ փորձ չի արվել ավելի խորը հասկանալու այս փոխկապակցվածությունը, հա։ Ինչ վերաբերում է արևմուտքին, տեսեք, այստեղ էլ կան սահմանափակումներ։ Իհարկե, այն հանգամանքը, որ Հայաստանում ձևավորվել է լրիվ նոր որակի իշխանություն, կարևոր է արևմուտքի այդ հարաբերություններում, որովհետև արևմուտքը մինչ այժմ մեզ ասել է ավելին դիմաց, սա է մեր սկզբունքը, որով մենք ձեզ հետ հարաբերվում ենք, եւ դա վերաբերվել է ֆորմալ առումով միայն ժողովրդավարությանը, ոչ ոք Հայաստանի առջև ֆորմալ առումով չի դրել խնդիր իր արտաքին քաղաքական կողմնորոշումը փոփոխելու, եւ եթե մինչեւ 2014-2015 թվականը նաեւ արևմուտքից կար ճնշում Հայաստանի վրա կատարել այդ ընտրությունը, ես կարծում հիմա արևմուտքում մի քիչ ավելի սովորել են իրենց սխալների վրա, այդ թվում Ուկրաինայի եւ Վրաստանի իրադարձություններից հետո, եւ այնտեղ ամենավերջին բանը, որ արևմուտքը ցանկանում է տեսնել, դա Ռուսաստանի հետ խնդիրներ ունեցող Հայաստանն է։ Այսինքն, սա եւս պետք է փորձել օգտագործել, հա, բայց ռուս պրանկերների այդ գործնությունը դա ապացուցեց, իսկ իրենք բացահայտեցին փաստորեն Եվրոպայի վերաբերմունքը այս խնդրի վերաբերյալ։ Այո, սա էլ հետաքրքիր նոր իրավիճակ է ստեղծում արևմուտքի հետ հարաբերություններում։ Արևմուտքը եւս պատրաստ չէ, արևմուտքը չգիտի ինչ անել ժողովրդավար Հայաստանի հետ, որը շարունակում է մնալ ռուսամետ չակերտավոր, որտեվ նման իրավիճակում չի հայտնվել արևմուտքը, մինչ այժմ ժողովրդավարական նկատումներ ունեցող հետխորթային երկրները նաև արտաքին քաղաքական կողմնորոշում են փոխել։ Այնպես որ ես կարծում եմ, ժամանակ է պետք բոլորի համար աշխատումներ մցնելու իրենց ուրեմն քաղաքականությունների մեջ, եւ Հայաստան հնարավորություն ունի նախաձեռնել եւ թելադրել նոր տիպի, ինչքան որ հնարավոր է, այո, վերաբերմունք իր հանդեպ։ Երևի թե նաև պետք է կարտեզագրել ու հասկանալ, թե ասենք
հապկում լինելը, ԵԱՏՄ-ում լինելը, հա, Ռուսաստանի հետ հարաբերությունների այդ մակարդակն ունենալը, որքանով է սահմանափակում Հայաստանի զարգացումը։ Ուղղակի հաշվարկել, ասենք, ինչ կստանաս դու, ենթադրենք խնդիր չկա, հա, ենթադրենք գերագնահատված այդ վտանգը, որը հնարավոր է Ռուսաստանից լինի, եւ մենք փոխում ենք մեր կուրսը, ինտեգրվում ենք ավելի Եվրամիության եւ միգուցե արդեն հենց այն համաձայնագիրը, որ պետք է ստորագրենք ժամանակին եւ կտրուկ շրջադարձ կատարվեց, չէ՞, Սերժ Սարգսյանի կողմից, այդ նման համաձայնագիր ենթադրենք մենք ստորագրենք, ավելի սերտացնենք հարաբերությունները, չգիտեմ, ՆԱՏՕ-ի հետ կամ միգուցե ավելի չեզոք քաղաքականություն վարենք, մի խոսքով, այսինքն այս առումով ինչքան ինչ օգուտներ կլինեն, ինչ ենք մենք կորցնում լինելով այս ձևաչափում Ռուսաստանի հետ այսպիսի հարաբերություններ, ԵԱՏՄ եւ այլն, ու որքանով է նաեւ կարելի արդյոք հաշվարկել, կամ ընդհանրապես ես կարծում եմ, որ այնուամենայնիվ պետք է այս խնդիրը դնել, որովհետեւ կարծես թե մեր դիսկուրսում գերիշխող է այն, որ չկա ուրիշ տարբերակ, այսինքն պետք է դու Ռուսաստանի հետ ունենաս այս հարաբերությունները, դու պետք է մնաս այս համակարգի մեջ, այլապես կլինի այն, ինչ որ ինչի մասին խոսեցինք, հա, արդյոք որքանով է այդպես դա, էլի, այսինքն միգուցե գերագնահատում ենք մենք այդ հնարավոր միջամտությունը Ռուսաստանի, միգուցե հնարավոր է այնուամենայնիվ կամաց-կամաց փոխել արտաքին քաղաքական վեկտորը եւ չտուժել, եւ անվտանգության մակարդակը ոչ թե ցածրանա, այլ ավելի բարձրանա, միգուցե, հա, այսինքն, բայց կարծես թե ոնց որ ապրիորի ճշմարտություններ են մեր մոտ այդ հաստատված, կապված նրա հետ, որ այ Ռուսաստանի հետ չպետք է հարաբերությունները վերանայել եւ այլն, ու եթե մենք սկսենք խոսել այս մասին, բնականաբար դա իհարկե կարող է նաեւ որոշակիորեն Ռուսաստանի վերաբերմունքը բերել, արտահայտել, կամ չգիտեմ, առաջացնել Ռուսաստանի վերաբերմունք այս ամեն ինչի նկատմամբ, այսինքն հնարավոր է նաև մեսիջներ այնտեղից կան, եւ միգուցե նաև այստեղ մենք կարող ենք հասկանալ, թե իսկապես հնարավոր է փոփոխություն, թե ամեն ինչ շատ-շատ լուրջ է, եւ չգիտեմ, միգուցե պետք է Նոբելյան մրցանակին արժանի ինչ-որ մի հայտնագործություն, հա, արտաքին քաղաքականության հետ կապված լինի, որպեսզի հասկանանք, որ նման իրավիճակում ինչպես կարող ենք մենք պաշտպանել լավագույն լուծումը, այսինքն հնարավորինս շատ օգուտներ ունենալ, չտուժվի, որպեսզի մեր անվտանգությունը եւ այլն, ու պրոբլեմների առջև չկանգնենք, հա, որովհետեւ այնուամենայնիվ, հա, ճիշտ է, տեսեք, Եվրոպայում հասկանում են, ընկալում են, որ շահեկան է, որպեսզի Հայաստանն ունենա լավ հարաբերություններ Ռուսաստանի հետ եւ այլն, բայց տարատեսակ խնդիրներ են առաջանալու, ու Հայաստանը դժվարանալու է դիրքորոշում հայտնելուց, այսինքն ինչ անի Հայաստանը, եթե օրինակ, չգիտեմ, Ղրիմի հետ կապված, Ռուսաստանի նկատմամբ սանկցիաների հետ կապված խնդիր է բարձրացվում, ինչ անի Հայաստանը, եթե ինքը դաշնակից է, Ռուսաստանը ակնկալելու է, եւ ուղիղ տեքստով էլ վերջերս Պուտինը ասեց, որ մենք ակնկալում ենք աջակցություն արտաքին ասպարեզում, միջազգային ասպարեզում Հայաստանից, հա, բնականաբար Ռուսաստանը ակնկալելու է, որ Հայաստանը Ռուսաստանի կողմն է բռնելու եւ ասելու է արևմուտքին չէ, սխալ է ձեր քաղաքականությունը, բայց եթե դուք ամենայնպես առաջարկում եք հաշվարկել և ավելի ռացիոնալ հաշվարկի վրա հիմնել հնարավոր սպառնալիքները, որ վերանայել այդ դիսկուրսը, ամբողջությամբ վերանայել այդ դիսկուրսը, հարցականի տակ դնել բոլոր տեսակի համոզմունքները, որոնք կան, ու դրա հիման վրա նոր արդեն ու փորձել նաև հարաբերություններ, սերտ հարաբերություններ ունենալ, չգիտեմ, ասենք, արևմուտքում առկա տարբեր վերլուծական կենտրոնների հետ, փորձագետների հետ, քաղաքական գործիչների հետ, այսինքն սա բարձր լուրջ գիտական մակարդակի փորձել հասկանալ էս խնդիրը, էլի հիմա եթե գնահատվի, որ մեզ համար շատ կարևոր է այս ամեն ինչը, որ հենց մեր անվտանգությունը նաև այսրանից է կապված, որովհետև մենք կարծես թե իսկ միգուցե մենք, չգիտեմ, եթե դա չվերանայենք,
վաղը մյուս օրը լուրջ լրջագույն խնդիրների առջև են կանգնելու, որ լուծումը չի լինելու այդ ժամանակ, ուշ է լինելու արդեն, հա, եւ դժելու են անպայման։ Միգուցե այդպեսի իրավիճակ է։ Կարծում եմ մի քիչ ռոմանտիկ բան եմ ասելու, Թավշյա հեղափոխությունը մի շատ կարևոր դաս ունի Հայաստանի արտաքին քաղաքականության համար։ Եթե հիշենք, թե ինչպես սկսվեց այն, այն սկսվեց առաջին քայլով, որի հաջողությունը ոչ ոք չէր հավատում։ Նույնը կարծում եմ պետք է պրոյեկտել Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ, հա, այն դիսկուրսը, որ այլ ընտրանք չկա, լուծումներ չկան, միևնույն է Հայաստանը սահմանափակված է իրավտանգային միջավայրով եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ պետք է փոխվեն եւ պետք է կատարվի այն առաջին քայլը, որը գուցե այս պահին իրատեսական չէ, բայց եթե մենք չանենք այդ քայլը, մենք կունենանք նույն իրավիճակը, ինչ միշտ ունեցել ենք։ Բարի, շնորհակալ եմ քննարկման համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում Հայաստանի հանրային կյանքին վերաբերող տարբեր թեմաները կշարունակվեն։ Ամենայն բարիք։